Ադրբեջանը պարբերաբար կրակում է հայկական բնակավայրերի վրա, հայկական բանակն էլ ոչնչացնում է Թշնամու հենակետերը։ Ադրբեջանն արդեն հայտարարել է 10-ից ավելի գեներալի, գնդապետի, կրտսերսպաների, ենթասպաների ու շարքայինների կորստի մասին։ Գիշերը ադրբեջանական տանկը փորձել է փոխել մարտական դիրքը, բայց փախել է մեր հրետանու կրակից։ Հայ զինվորները խփել են նաև հակառակորդի երկու անոթաչու, որից մեկը կամիկաձե։ Հայ-ադրբեջանական սահմանի լարված վիճակին անդրադարձել են միջազգային կազմակերպություններն ու գործիչները, ՀԱՊԿ-ը, ԵԱՀԿ-ն, Ռուսաստանը։ ՄԱԿ գլխավոր քարտուղարն ու ԱՄՆ դեսպանատունը Երևանին ու Բաքվին կոչ են անում դադարեցնել կրակը։ ԱՄՆ կոնգրեսական Ադամ Շիֆն էլ հայտարարել է, որ մտահոգված է ադրբեջանի նախաձեռնած գործողություններով։ Այս գործողությունները պետք է դիտարկվեն նաև Ադրբեջանի, Հայաստանի և Արցախի հանդեպ շարունակական ռազմատենչ ռետորաբանության և իրենց սահմաններին միջազգային մոնիտորինգի իրականացումը մերժելու համատեքստում։ Ադրբեջանի գործողությունները դատապարտում են նաև Գվատեմալայի կոնգրեսականները։ Դատապարտում են հուլիսի 12-ին Հայաստանի Տավուշի մարզում ադրբեջանի ձեռնարկած հարձակումը։ Մենք մերժում ենք պատերազմական գործողությունները և կոչ ենք անում խնդրին լուծում գտնել դիվանագիտական ճանապարհով։ Հայաստանին աջակցում է նաև ԱՄՆ սենատոր Էդուարդ Մարքին։ Ես աջակցում եմ Հայաստանին, քանի որ հայերը պաշտպանում են իրենց տարածքը։ Ադրբեջանն ու Թուրքիան պետք է հարգեն հայ-ադրբեջանական սահմանը, պետք է հարգեն Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ձգտումներն ու անմիջապես կայունացնեն վիճակը։ Չնայած միջազգային կառույցների ու գործիչների կոչերին, կրակոցները շարունակվում են։ Պաշտպանության նախարարության տվյալով ունենք 4 զոհ։ Ադրբեջանն էլ Թովուզի շրջանում առաջին գծից մոտ 10 կիլոմետր հեռավորության վրա գտնվող ադրբեջանական Դոնդար Խուշչու գյուղի շուրջ բոլորը տեղադրել է հրետանային մարտկոցներ ու թաքնվում սեփական բնակչության թիկունքում։ Գիտեն, հայկական հրետանին խաղաղ բնակչության վրա չի կրակում երբեք։ Աննա Սարգսյան, Արմնյուս։